Տիկին ջան, ինչ եք անում, արեք էստեղ։ Ինչ գրիչ, գրիչ չի լինելու։ Չէ, չէ, դրեք, մտեք, խցիկ, դրեք ծրարին մեջ, չեն, խցիկում։ Գրիչ ա ուզում ես կնիկը։ Այդտեղ դրեք, խցիկում, տիկին ջան։ Ցավոք սրտի մեր ժողովուրդը այդ տեսակետից բավականին ցածր գրագիտության մակարդակի է։ Իրանք պետք է իմանան, արդեն իմանան, որ արդեն վաղուց ընտրություններում գրիչ չի օգտագործվում։ Իսկ այստեղ չի ասվում հանձնաժողովի անդամներից։ Դե ասում են, տղաներ, աղջիկները ասում են, որ գրիչ չկա, քվեաթերթիկը դրեք ծրարի մեջ, մոտեցեք քվեատուփին, ասում են, բայց Իմ համար ինչ ասեմ։ Ինչ Հայաստան եք պատկերացնում։ Լավ է, ամենը։ Ինչ Հայաստան եք պատկերացնում, ինչի համար։ Ուժեղ Հայաստան եմ պատկերացնում։ Թափով Հայաստան, լավ ժողովուրդ, էլ ինչ պատկերացնեմ։ Ուժեղ Հայաստան, որ ժողովրդին նայի մի քիչ։ Կերած խմած տղա լինի, որ այսինքն իմանա ժողովրդին ոնց պահի, ինչ անի։ Ասենք նորմալ հայը ինչ ակնկալիք պիտի ունենա։ Լավ ակնկալիքի համար։ Ինչ Հայաստան։ Ինչի մասին է խոսքը։ Լավ, պարզ չի որ լավ, վատ Հայաստան չենք ուզի։ Մի քիչ մեր վերևի բաները Մտածեն ժողովրդի մասին։ Ժողովրդի մասին թող լավ մտածեն, այդ կուզենք։ Ուզում եմ, որ սովետի նման ապրեմ։ Էն որ ապրում էի, էն հենց ապրեմ։ Արտառոց ոչ մի դեպքեր չեն գրանցվել, ընտրությունները ընթանում են բնականոն հունով, խախտումներ եւ այլն արձանագրված դեռ չունենք։ Ինչ ակնկալիքներ ունեք։ Որ լավ պետք է լինի։ Ակնկալիքներս շատ լավ է։ Արդար ակնկալիքներ ունենք, որ պիտի արդար ընթանա ամեն ինչ։ Իսկ ինչ Հայաստան եք պատկերացնում։ Ավելի լավ, ավելի ուժեղ, ավելի հզոր, որ չվախենանք այլևս ոչ մեկից։ Լավ տրամադրությամբ։ Իսկ ինչ Հայաստան եք պատկերացնում։ Ես արդեն Որպես քաղաքացի եկել ենք մեր պարտքը տանք։ Ինչ Հայաստան եք ուզում վաղը։ Բարգավաճ, Խաղաղ, խաղաղ։ անկախ։ Բարի ընտրություն, թազա ղեկավար, միշտ Հայաստանին առողջություն։ Բարի Ինչ Հայաստան եք ակնկալում։ Առողջ Հայաստան, բարի Հայաստան։